Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի ժողովուրդ, օրեր շարունակ լուրեր են տարածվում այն մասին, որ Ուկրաինայի տխրահռչակ նախագահ Զելենսկին այցելելու է Հայաստան։ Նույնիսկ օրը նշվում մարտի 4-ը։ Նիկոլ Փաշինյանի գրասենյակից ոչ հերքում, ոչ էլ հաստատում են այդ լուրերը, ինչը նշանակում է, որ դեռ վերջնական հստակություն չկա այս հարցում։ Այս փուլում հանրային տրամադրություններ են ստուգվում տարատեսակ օդիոս ԿՊԿ-ականների միջոցով։ Զելենսկին բարի գալուստ մաղթելուց, ճորտությունից ու ինքնիշխանությունից խոսում է նախկին ու ներկա իշխանությունների մոտ ճորտի պես իրեն պահած ուժող վարչապետի սիրած ներքնաշորային թեմաների հերոս աշխատած մեկը, որը ժամանակին այդ ամենի գծով պատասխանատու է եղել պաշտպանության նախարարությունում։ Ակնհայտ է, որ Զելենսկու այցը Հայաստան ձգտում են կազմակերպել դրսի ուժերը Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ բացելու նպատակով ու Հայաստանի գնով։ Նիկոլ Փաշինյանին այդ ներկայացման մեջ վերապահված է հայկական Զելենսկի կամ Սաակաշվիլի խաղալու դերը։ Փաշինյանն իր անձնական հաշվարկներից ու շահերից ելնելով Հայաստանը դարձրել է մանրադրամ Ռուսաստան արևմուտք, Իրան արևմուտք հակամարտության մեջ։ Մեզանում խեղաթյուրվել է ինքնիշխանություն հասկացությունը։ Այն փոխարինվել է դաշնակիցներից զուրկ, այլոց ձեռքում խամաճիկ դարձած երկրի գաղափարով։ Ըստ Փաշինյանի, Հայաստան ինքնիշխան է այն դեպքում, երբ Ադրբեջանի պահանջով Հայաստանի Հանրապետության սահմանադրություն է փոխում, Թուրքիայի պահանջով ուրանում է հայոց ցեղասպանությունը, արևմուտքի պահանջով թշնամանում է Ռուսաստանի ու Իրանի հետ։ Նիկոլ Փաշինյանը նույն բանն է հիմա բերում Հայաստանի գլխին, ինչ բերեց Արցախի գլխին։ Նա անում է նույնը, ինչը Զելենսկին արեց Ուկրաինայի հետ, այն վերածելով ավերակներին։ Եթե Զելենսկու այցը տեղի ունենա, ապա դա կլինի սադրանք Հայաստանի դեմ։ Դա հայ-ռուսական հարաբերություններում կլինի այն անդառնալիության կետը, որից կշտապի օգտվել Ադրբեջանը ու կհարցակվի Հայաստանի վրա։ Զելենսկու այցը կդառնա Հայաստանի դեմ Ադրբեջանի հարձակման կատալիզատոր։ Բաքուն նման առիթի է սպասում, որպիսի Մոսկվայի ու Երևանի փչացած հարաբերություններից օգտվի։ Սիրելի ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը խաբել է, թե իբր խաղաղություն է բերելու։ Նա ամբողջությամբ տապալվել է իր քաղաքականության մեջ և հիմա բացառապես իր կաշին փրկելու քայլերը ձեռնարկում մեր երկրի հաշվին։ Նա բերել ու բերում է պատերազմ, պարտություն, կորուստներ ու զոհեր։ Խաղաղության և զարգացման հասնելու կարևորագույն նախապայմանն ամբողջական իշխանապողությունն է։ Մնացած բոլոր սցենարները Հայաստանի դեմ են։ Միայն Նիկոլ Փաշինյանի հերացմամբ է հնարավոր անվտանգություն և պետականության պաշտպանություն ստանալ։